Cumhurbaşkanımız size yakında poker hayali çıkar. Nargiz'i hasta tutmayın. Hem ez kovmiz İranlı'yı hem ez kovmiz Apuş. Du hançarız. Komut ammen inç kıslatfi. Du hançazınüze hasta tutansınız. Du hançarız. Hançarız. Du hançarız. Բարոն դատավորի, ես բանոթում եմ, հանցագործության օրերի պաշտպանյալը գտնվում էր ոչ թե հանցագործության վայրում, այլ հասարակած տանը. Ամոթ իրեն. Դու հանճար ես. Գիտեմ. Դու հանճար ես. Գիտեմ. Լավ ընկերներ եք։ Գիտես ես նախանձում եմ։ Ուզում ես դու էլ կորես։ Չէ, չեմ ուզում կորեմ, ուղղակի ինք հարավին միշտ նկարներ ա ուղարկում։ Ահա։ Ոնց որ ես էլ եմ սկսում նախանձել։ Բա չի ասում երկար բարի։ Չէ, ես երկար լինեի հաստատ չէի գա։
Երիկ, առաջին հայացքից համես տղա է սերևում, գիտես։ Լավ էլ եան։ Ամի, Էրոն, այլ մա քուր ար պանովակ, իմ վերջը գնացնելից։ Ոտեր չի Սիրում, սիրում, ինչում ոտ է ասար, սրծիս կարիկա, ինչում եմ այսար, եմ էլ սիրում, ես ես սիրեցի, այս ու ամիրաց, նավաճավեցի, ընկերկրան դարիկաց, հացել է շապիկին ինչ է գրված։ Դոսը հանում ար արյում մի ասա։ Արյում մի ասա։ Չէ, ես իմա ոնց եմ անաց պատրասպելու հարցազրույցի գնարում։ Արի իմ էլ հարցազրույցի։ Արի սրան բան բացատրի։ Չէ լա դու Պարկապզուկ նվագի, պզուկ նվագի, շեյպինգի գնա մերի արի սիրը, ոպրը դողտի, դու ավել լավա ուգնես, ես թղկերը հավակենք, թե չէ, ժուրբեր, ժուրբեր, դու գնա, ես գնում եմ, դե գնա, Ինչ կա պապի, ոնց ես? Լավ ամեն ինչ։ Նո ժուրվեր ինտ ես է։ Հայ, ինչ նոր եկա, որ պահակը, որ սենյակ ուզի մտնի, ինչ ուզի անի։ Չգիտե, մեր մջի պաստարանը դու չես? Ես դիվանագետ եմ խորը։ Ոնց, պաստորեն դու պաստարան չես? Պաստորեն։ Ես ինքն է արել։ Երբոնական գրելուն էր։ Հայիս գրը լավ ես էչ։ Դու ինձ կարծ բացատրես, ինչի ահայելի հետևը քողն է կարը պակցված։ Լավն է չէ, նարան անեկալ։ Շատ լավն է, բայց ինչի համար ես պակցրել ասեցի։ Գոր, հայել ինչի համար Դե կեզ չի կարելի չնայել դու Հիտեմ, գորնայի, ես մի կողմով ինձ եմ նայում, մյուս կողմով ասենք օրեն եմ լինում, որ դեղ կեզ լաղ չի լինում ու պատատում եմ մյուս կողմ այլի, նայում եմ իմ ամենասիրյաս նկարներից մեկում միանքամիս Չո ես, չէ, պապկերած 50 տարեկանքին վերցնում է հայելին, որի հետևը պակցված է իրա երիտասարդությունը, նայումա ու իրան թվում է, թե ինքը թույն։ Հեր, ինձ էլ թված գնահատեցի միտքս։ Չէ գնահատեցի միտքը, ու ինձ թվում է, կեզ բժիշկ Արդեն սկսում ես երման կոմպլեքսներ առաջացնել։ Ինչ? Այո, երման կոմպլեքսներ, նոր եմ որինել։ Լավը չի։ Շատ լավը նա։
Դա էլ է պետք պատենտավորել։ Հա, ես հասկացա ինչի դա պետք է սայլին։ Իմ մեթոդն է սկիրարում։ Ինչ մեթոդ։ Դե մեթոդը որ ես դա կարող եմ, ես կստանամ այդ դերը, ես Օսկարի կարանամ։ Չեմ հասկանում ինչ ես ասում։ Ալո։ Այո։ Այո։ Երկու շաբթի օրը ժամը 10-ին։ Շնորհակալություն։ Ինչ։ Երկու շաբթի արդյոք զույցը։ Չէ։ Բա ինձ արդեն ընդունել են։ Դեկանը զանգել է ու լիքը լավ բաներ ասել, երկու շաբթի օրվանից գործի է։ Ինչ։ Ինչ։ Նորանալում եմ։ Like Ballin' and Jack, Ballin' and Jack. Woo!